Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ոնց որ մեր բոլոր հյուրերը արդեն հասցրեցին գալ, նախ շնորհակալություն եմ հայտնում մեր հրավերը ընդունելու համար, ուզում եմ հիշեցնել, որ քննարկելու ենք եկամուտ ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգը, օրենքի նախագիծը արդեն ուղարկվել է ազգային ժողով եւ նախատեսվում է այն ընդունել մինչեւ այս տարվա վերջ։ Մենք արդեն մի քանի քննարկումներ ունեցել ենք, այսինքն խմբակցության շրջանակներում, այս անգամ որոշել ենք նաև փորձագիտական հանրության հետ քննարկվել։ Ժամանակացույցը այսպես է, մենք դեկտեմբերի 5-ի հանձնաժողովի նիստում տնտեսական հարցերի առաջին ընթերցումը քննարկենք, դեկտեմբերի 6-ին ըստ ամենայնի լիագումար նիստերի դահլիճում կդնենք քննարկության եւ դրական եզրակացության դեպքում արդեն մինչև տարվա վերջ արտահերթ նիստով երկրորդ ընթերցումը կընդունենք, այդ ընթացքում նաև խորհրդարանական լսումներ կկազմակերպենք։ Հիմա մինչև հանձնաժողովի նիստը շատ կարևոր էր ձեր կարծիքները լսել, կային էլի մարդիկ, որոնց հրավերներ էր ուղարկել, ուղարկի տարբեր պատճառներով չեն կարողացել մասնակցել, հույս ունեմ, որ հաջորդ անգամ իրենք էլ կկարողանան գալ։ Մեկ էլ ֆորմատի առումով ասեմ, մենք ունենք ժամանակ մինչև ժամը 2-ը, ամենաշատը մինչև ժամը 2:30, որից հետո ուրիշ միջոցառում մեզ մոտ կա ու առաջարկում է հետևյալ տարբերակով գնանք առաջ։ Մինչև առաջին մի ժամը մեր լրագրողները կարող են լուսաբանել, դրանից հետո կունենանք փակ քննարկում։ Մենք նաև մեր հրավիրված փորձագետներն են մի քիչ ավելի շատ փակված, որ քննարկումը փակ լինի։ Մենք պաշտպանվածությունը տարմով չունենք, պատրաստ ենք ամենաքննադատական կարծիքները լսել, այնպես որ մեր լրագրողներին կխնդրեմ, որ երբ ժամանակը գա, կխնդրեմ մեզ թողնել փորձագետների հետ տետատետ, որ մեզ ինչ ուզեն արխային ասեն, ու ֆորմատն էլ այսպես անենք, էլի պարոն Պողոսյանը, ֆինանսների նախարարի տեղակալ, համառոտ կներկայացնի նախագիծը, եթե հետո նախագծի հետ կապված հարցեր կլինեն, ճշգրտող կամ ինչ-որ տարաբնույթ մեկնաբանություններ տեղի ունենան, այդ հարցի պատասխանը կանենք, որից հետո արդեն բոլորին խոսքի իրավունք կտանք մտքերի փոխանակության նման ու կլսենք ձեր կարծիքները արդեն որպես դիտարկումներ, ու մեզ համար դա շատ կարևոր է այդ ամեն ինչը լսել, հավաքել ու չենք քննարկում ուղղակի քննարկելու համար, այդ կարող եմ հավաստիացնել, մեր համար իրոք շատ կարևոր է բոլոր նկատառումները լսել։ Դեմ եթե պարոն Պապյանը ավելացնելու բան ունի, պարոն Պողոսյան, կարող եք սկսել։